Վերզնան հարստատեսյան, եթե լում նուրել դարպականը սկսում այլ աշխատանքը վարեց ես։ Բնապահպաններն անհանգստացած են և աղետներ են կանխատեսում, քանի որ Հայաստանում շահագործվում է շուրջ 499 հանքավայր։ Բնապահպանների խոսքով այսօր Հայաստանում շահագործվում է 499 հանքավայր, որոնցից 20-ից 25-ը մետաղի հանքավայրեր են։ Առողջ հրազդան քաղաքացիական խմբի անդամ Մովսես Մանուկյանն անդրադարձավ հրազդան քաղաքի կենտրոնում գտնվող նոր հանքավայրի շահագործման խնդրին։ Երկաթի հանքավայրում մի քանի ամիս առաջ ուսումնասիրություններ են կատարվել, որոնք էլ դարձել են բնակչության և բնապահպանների դժգոհության առիթ, ինչից հետո էլ հանքի շահագործումը դադարեցվել է։ Հրազդանի երկաթի հանքը, որը ամենա խայտարակ, այդպես կարելի ասել, որտեղ գտնվում է հենց քաղաքի սրտում, քաղաքի կենտրոնում, երկաթանքի 300 մետրի վրա գտնվում են աղբյուրները, Հայաստանի ամենամեծ բնական ջրի աղբյուրները, որոնք սնուցում են Հրազդան, Ծաղկաձոր, Արենցավան, Աբովյան և Երևան քաղաքի մի մասը։ Ըստ Մանուկյանի, վտանգ է սպառնում նաև Երևանից դուրս գտնվող մեծ արագությամբ զարգացող տուրիստական կենտրոններին։ Ծաղկաձորը, Ջերմուկը, Աղբերանի ձորը և Հանքավանի ձորը, բոլոր այդ տեղերում, Տաթևը նաև, բոլոր տեղերում հիմա առկա են հանքեր և տրված են գործընթացներ, սկսված այդ հանքերի շահագործման համար, այսինքն զուգահեռաբար և տուրիզմն այնտեղ զարգանում և հանքարդյունաբերություն։ Կանաչների միության նախագահ Հակոբ Սանասարյանի համոզմամբ երկիրն էկոլոգիական աղետի շեմին է, քանի որ պետությունը հանքարդյունաբերությունը հայտարարել է գերակայողություն։ Այս դեմ պետք է մենք առնենք։ Հայաստանը 15-20 տարի հետո այլևս օգտագործելի տարածքներ չի ունենա։ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարությունը Հայաստանի Հանրապետության նախագահի բարձր հովանու ներքո իրականացնում է Իմ Հայաստան համահայկական մշակութային փառատոնը։ Համահայկական մշակութային փառատոնի շրջանակներում, որի նպատակն է ամրապնդել հայրենիք Սփյուռք կապերը, հուլիսի 28-ին Կոտայքի մարզպետարանի աջակցությամբ Հրազդան քաղաքի սահմանադրության հրապարակում կայացավ բացօթյա համերգ Սփյուռքի ժամանած պարային համույթների մասնակցությամբ։ Սանտայի շարունակ տարբեր բեմերում գործնություն ծավալած համազգային թատրոնը հնարավոր է ունենա իր սեփական տանիքը։ Այն նախատեսվում է կառուցել գլխավոր պողոտայի վերջնամասում։ Այդտեղ թատրոնի հրաշալի տեղ է և շատ լավ կլինի, որ այդ միջավայրը մշակութային ինֆրաստրուկտուրայով ենթակառուցվածքով հարստացվի։ Ճարտարապետների մի մասը դեմ է այդ տարածքում շենքի կառուցմանը համարելով, որ այն հանրային տարածք է, որին ձեռք տալ չի կարելի։ Ճարտարապետ Գուրգեն Մուշեղյանի կարծիքով մետրոպոլիտենը ամբողջովին չի կառուցվել, և այդ տարածքում շենքի առկայությունը անթույլատրելի է։ Մետրոպոլիտենը դա անհրաժեշտություն, ամենաանհրաժեշտություններից անհրաժեշտությունն է։ Այսօր չունենք գումար, կարող է վաղ ունենանք, վաղը չունենանք, կարող է 5 տարի հետո կամ 100 տարի հետո։ Բայց քաղաքի ճանապարհները չի կարելի փակել։ Շենքի կառուցման նպատակով այսօր հրավիրված հանրային քննարկմանը Գուրգեն Մուշեղյանն առաջարկում է թատրոնի շենքը կառուցել Կասկադի մոտ կամ Աբովյան փողոցի վերջնամասում։ Թատրոնի շենք է, ոչ թե կազինո, ոչ թե ռեստորան։ Չգիտեմ, ես ուղղակի ապշած եմ այդ մտածելակերպի վրա։ Համազգային թատրոնի գեղարվեստական ղեկավար վաստակավոր դերասան Սոս Սարգսյանը հիշում է, թե ինչ ճանապարհներ է անցել թատրոնը, միջև տեղափոխվել է Թատերական ինստիտուտի շենք և վարձակալել տարածքը։ Այդ քանի անձը Սարգսյան ունենք, հասկանում եք, մարդը, որը այս տարիքում շարունակում է պարգայել թատրոնի համար, հասկանում եք, մարդը չի պայքարում իր, չգիտեմ, օբյեկտը սարքելու համար, ինքը պայքարում է քաղաքին թատրոն թողնելու համար։
Ըստ նախագծի թատրոնը պետք է ունենա ամֆիթատրոն եւ 350 հանդիսատեսի համար դահլիճ։ Թատրոնի շենքը կկառուցվի միայն հանրային քննարկումների արդյունքում ընդունված որոշումից հետո 2 տարվա ընթացքում։ Մարզականում եք լուր։ Հայաստանցի ջյուդոիստ Արմեն Նազարյան դուրս մնաց Լոնդոն 2012 օլիմպիական խաղերի պայքարից։ 66 կիլոգրամ քաշային կարգը ներկայացնող հայաստանցի Արմեն Նազարյանը 1/16-րդ եզրափակչում վստահ հաղթանակ տարավ Նոր Գվինեան ներկայացնող Ռայմոնդ Օվոնի նկատմամբ։ Սակայն 1/8-րդ եզրափակչում մեր ջյուդոիստը պարտվեց Լեհ Պավել Ռոտնիկին եւ հայտնվեց հանդիսատեսների շարքում։ Լուրերի այս ժամի համար նախապատրաստել էինք այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք լուրերի հաջորդ թողարկմանը։ Ցտեսություն։